Gjurgjan Kaskat, Sanka Cac Hamematutsum, Merok Tine. Ներքին հանդը 3 կողմից շրջապակված է ադրբեջանական 25 անօրինական զինված դիրքով, որոնցից 15-ը գյուղի, այսինքն Հայաստանի տարածքում են. Ներքին հանդում Հայաստանի տարածքում գտնվող ադրբեջանական անօրինական զինված դիրքերից դեպի քաղաքացիական տներ հեռավորությունը կազմում է 550.79 և 800.87 մետր։ Ներքին հանդում Հայաստանի տարածքում գտնվող ադրբեջանական անօրինական զինված դիրքերից դեպի դպրոց հեռավորությունը կազմում է 769 մետր։ Ներքին հանդում Հայաստանի տարածքում գտնվող ադրբեջանական անօրինական զինված դիրքից դեպի զավթված գերեզմանատուն հեռավորությունը կազմում է 81.42 մետր։ Ներքին հանդում Հայաստանի տարածքում գտնվող ադրբեջանական անօրինական զինված դիրքերից դեպի ծավ գետ հեռավորությունը կազմում է 53.83 և 15.97 մետր։ Ծավ գետից դեպի ադրբեջանական ռազմական տեղակայման վայր հեռավորությունը կազմում է 38.87 մետր։ Սյունիքի Շիկահող պետական արգելոցում ադրբեջանական անօրինական զինված դիրքեր և ռազմական ճանապարհներ կառուցելու հետևանքով ապօրինի հատվել է արգելոցի 10,000-ից ավելի ծառ, ոչնչացվել են հարյուրավոր վայրի կենդանիներ, առաջ բերելով կենսական բնապահպանական աղետալի վնասներ։ Ներքին հանդում ադրբեջանական զինված ծառայողները տեղադրել են հակահետևակային OZM-72 ու PMN-2 և հակատանկային TM-57-ականներ։ TM-57-ականները տեղադրված են ադրբեջանական դիրքերից 70-ից 80 մետր հեռավորության վրա, իսկ հակահետևակային OZM-72-ականները տեղադրված են դիրքից մոտ 30 մետր հեռավորության վրա, որի շարունակական վնասի շարավիղը 25 մետր է, PMN-2-ականները տեղադրված են դիրքերից 10-ից 15 մետր հեռավորության վրա։ Ներքին հանդ բնակավայրի անմիջական հարևանությամբ ադրբեջանական զինված զինծառայողները տեղադրել են հակահետևակային OZM-72 ու PMN-2 ականներ։ OZM-72 բեկորային շրջանաձև ոչնչացման հակահետևակային թռիչքային ական է։ Ականը պայթում է այն բանից հետո, երբ մարդը ոտքով դիպչում է անցկացված մետաղալարին։ Պայթյունը տեղի ունենում գետնից 60-ից 90 սանտիմետր բարձրության վրա։ OZM-72-ի ոչնչացման շարավիղը 25 մետր է։ Պայթյունից հետո գրեթե անհնար է անվնաս մնալը։ PMN-2 ակահետևակային ական է, պայթյունն առաջանում է, երբ մարդը կանգնում է ականի վրա, պայթյունի հետևանքով մարդը ստանում է ծանր վնասվածք ոտքի ստորին հատվածում։ TM-57 հակատանկային ական է, որի ճնշման զգայնությունը 200-ից 500 կիլոգրամ է, օգտագործվում է տանկեր, մեքենաներ, զրահատեխնիկա և այլն ոչնչացնելու համար։